Բարաքույրը բացվում է, բեմին գեղեցկուհին եւ հրեշը ներկայացման դերասաններն են, բայց խաղը չի կայանում։ Պատանի հանդիսատեսի թատրոնի անձնակազմը բողոքի ձայնը բարձրացնելու համար յուրատեսակ տարբերակ է մտածել։ Հանդիսատեսի նստարաններին ոչ թե պատանիներն են, այլ թատրոնի դերասանները, աշխատակազմն ու լրագրողները։ Երկրորդ օրն է, որ պատանի հանդիսատեսի թատրոնում չի կայանում նախապես ծրագրված ռեպերտուարային ներկայացումը։ Դերասաններին վրդովվեցրել է քաղաքապետարանի մայիսի 13-ի որոշումը, որով թատրոնի տնօրեն Էմին Թորոսյանը ազատվել է պաշտոնից։ Ասում են, այդ որոշումն աբսուրդի ժանրից է կամ տրագիկոմեդիա։ Պատճառաբանվում է տնօրենի աշխատանքից հեռացումը հետևյալ կերպով։ Չարաշահում հրավիրատոմսերի բաժանման հետ կապված։ Մեկ ներկայացման համար թատրոնը իրավունք ունի բաժանելու 20% հրավիրատոմսեր։ Վաճառված տոմսերի 20%-ը։ Մեր ընդհանուր եռամսյակային հրավիրատոմսերի քանակը կազմում է 1200 հրավիրատոմս, ինչը համապատասխանում է 9.6%-ին մեր ծանրաբեռնվածության համեմատ։ Ինչ եք ընկել ամեն աթոռը հաշվում եք, վայ ոնց եղավ, հրավիրատոմսը գին չունի, նա անվճար է, նա չես կարող հաշվել դրա վնասը։ Քաղաքապետարանից նաև պատճառաբանել են, որ որոշման հիմքում թատրոնի առողջացման ծրագիրն է։ Հարգելիներս, հնարավոր չէ առողջացնել մի բան, ինչը կատարյալ առողջ է։ Իսկ թե ինչով կարող եմ դա հիմնավորել, ասեմ։ Կատարյալ առողջ է, որովհետև մենք հանձնել ենք բոլոր անալիզները, իսկ թե ինչ անալիզների մասին է խոսքը, դա կարող է վկայել կայացած աուդիտը, որը թատրոնից հեռացել է, եթե չեմ սխալվում, մոտավորապես 2 ամիս առաջ, եւ շրիշակից մինչև կղմին դրստուգվել է ամեն բան եւ պարզվել է, որ մենք չունենք թատրոնում որևէ խնդիր։ Ձեր նշած բարեփոխումների եւ առողջացման ծրագրերում որտեղ չի տեղավորվում Էմին Թորոսյանը, որ դուք Էմին Թորոսյանին հանում եք։ Թատրոնի տնօրենի պաշտոնակատար է նշանակվել ռեժիսոր Գոր Մարգարյանը, որն ըստ դերասանների լավ ռեժիսոր է, բայց կառավարման փորձ չունի։ Մարգարյանը դեռ թատրոն չի գնացել, անձնակազմի հետ չի հանդիպել։ Դերասանները մտավախություն ունեն, որ իշխանությունն այս քայլով հեռահար նպատակներ ունի։ Վերջին 6 տարվա ընթացքում միայն Երևանում 3 թատրոն է փակվել։ Նախ տնօրեն է փոխվել, հետո կայացրել են փակելու կամ այլ թատրոնի հետ միավորվելու որոշում։ Այստեղ պետք է որ թատրոնը վերացնեն։ Այստեղ պետք է որ թատրոնը չլինի, որովհետև իրենք մտածում են, ու ես գիտեմ, այս վաղուց վաղ խոսակցություն է, որ պետք է Հայաստան ունենա 3 թատրոն՝ Սունդուկյան, օպերա եւ տիկնիկային։ Այս որոշման պատճառներից մեկն այն է, որ իշխանությունը չի մարսել թատրոնում բեմադրվող ներկայացումները, ասում է վաստակավոր արտիստ Արտաշես Շահվերդյանը։ Եթե դասագրքերից դուրս են գալիս հերոսների անուններ, եթե դասագրքերից դուրս են գալիս պատմական իրողություններ, եթե դասագրքերից քարտեզներ են հեռանում, ու հանկարծ երեխան գալիս է այստեղ նստում է, ու լսում է լրիվ հակառակ բան, նայում է խենթը ու հասկանում է ինչ է կատարվել, բայց բանից պարզվում է, որ դա հաճելի չի իշխանություններին։ Դերասանները սպասում են քաղաքային իշխանության հետ հանդիպման։ Քաղաքապետարանից Վահան Միրաքյանի միջոցով հանդիպման հրավեր եղել է, բանավոր մերժել են, ասում են հրավերը պետք է լինի ոչ թե դերասանի միջոցով, այլ պաշտոնական։ Արթուր Հակոբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։